Barev des hay jogovurt, barev spyurkayutyun, artsakhahayutyun, Hayastani hanrapetutyan khakhatsiner, barev bolor barekam jogovurtnera, mer yerkri hamar bolor sertatsav martik ashkharum tarber azgeri ovker mez eten barev des bolorit. Esor noemberi 2-n e. Esor մենք կխոսենք մի քանի հարցերից։ Դու գիտեք, որ Գերմանիայի գործնախարարը գալիս է Երևան վաղը, նոյեմբերի 3-ին։ Երևանից հետո կգնա Բաքու։ Պետք է ասեմ, որ զարթնեց հայտնի մի կին Ռուսաստանի, որը շատ է խոսում մեր դեմ, միշտ մոռանում եմ ազգանունը, այն կինն է, որ մի քիչ սիրում է ալկոհոլ խմել, հասկացաք չէ ու մասին է խոսքը, հիմա ճանապարհին կհիշեմ իր ազգանունը, գրած կլինի մի տեղ, զարթնեց այդ կինը, նորից սկսեց խոսել մեր դեմ, ասեցի ուրեմն մեր գործերը լավ են գնում, ուրեմն ճիշտ ճանապարհով են գնում, որ այդ մարդիկ զարթնում են ու սկսում են նորից ինչ-որ մեր դեմ բաներ խոսել, պետք է ուշադրություն դարձնեմ իշխանություններին, առաջի հերթին այն մարդկանց, ովքեր ուժային կառույցներում աշխատում են, գլխավոր շտաբում Հայաստանի, պաշտպանության նախարարին, պարոն Վալերի Զալուժնի հոդվածը The Economist-ում, Զալուժնին, որը Ուկրաինայի բանակի գլխավոր հրամանատարն է, ինքը շատ լուրջ վերլուծություն արեց, շատ լուրջ հոդված է, ես մի մասը հասցրեցի ուսումնասիրել, այդ ժամանակակից պատերազմների մասին խոսեց այդ դրոնների գործոնի հետ կապված, ծանր տեխնիկայի, ծանր զինատեսակների էֆեկտիվությունը պատերազմներում, լրջագույն վերլուծություն հաշվի առնելով Ուկրաինայի այդ պատերազմը Ռուսաստանի ագրեսիայի դեմ, շատ կարևոր մեզ համար, անչափ կոչեմանում անպայման դա կարդալ, պետք է ասել, որ հերթական քայլը մեր դեմ արեց Ադրբեջանը, ճիշտ ասած մի քիչ մտահոգված էի, որ ինչ որ մի քիչ անդոր էր, համեմատ մի քանի օր հանգիստ էր, մեր ժողովուրդներ բարի ժողովուրդ է, սիրտը շատ արագ բան անում, ես կասի այդպես, մարդիկ բարի են, շատ արագ սկսում են հավատալ, որ կարող է հեշտ լինի, լավ լինի, կանցնի այդ ժամանակը, եթե չաշխատենք, ոչ, պետք է անընդհատ զգոն լինենք, ուշադիր լինենք, ուրեմն ձերբակալեց Մադատ Բաբայանին Ադրբեջանը, Ադրբեջանի հատուկ ծառայությունների պրես քարտուղարությունը հայտարարություն արեց, որ ձերբակալված է Մադատ Բաբայանը, ինչ որ ասեցին կարվաճառում ձերբակալեցին, այնտեղ վաղուց է հայեր չկան, բայց իրան մեղադրում են Խոջալուի այդպես կոչված ջարդերի մասնակցության, ուրեմն ես անձամբ ներեղություն եմ խնդրում բոլոր արցախցիներից, ես ձեզ շատ եմ սիրում, բայց ես ձեզ զգուշացրել եմ չգնաք Ռուսաստան, Բելարուս ու առաջերտին երիտասարդները, տղամարդիկ, ովքեր բանակում ծառայել են, քանի որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ, Բելարուսը Ադրբեջանի հետ, պատրաստում են ցուցակներ Ղարաբաղցիներին, ով կհայտնվի այնտեղ, իրանք կհանձնեն Բաքվին, որ այս դատավարությունները, ցուցադրական, մեզ նսեմացուցնող, անպայման լայնածավալ լինեն, մեծ թվով, որ մեր գեներալները, մեր սպաները այնտեղ դատարանում նստած լինեն, բայց ես ներեղություն եմ խնդրում այն մարդկանց, ովքեր տարիքով ավելի մեծ են, ներեղություն եմ խնդրում, որ ասում էի միայն այդ միջին սերունդի և երիտասարդներ Ղարաբաղցիների, պարզվում է, որ ծեր տարիքով մեծ Ղարաբաղցիներին, տղամարդկանց նաև սպառնալիքներ կա, այդ դրա համար ես ներեղություն եմ խնդրում, շատ ճիշտ է, որ ես զգուշացնել եմ այդ վտանգների մասին, բայց ներեղություն եմ խնդրում, համարում եմ, որ գոնե ծեր
մեծ տարիքով Ղարաբաղցիք պրոբլեմ չեն ունենա, պարզվում է ունեն իրանք, Ադրբեջանը իրենց էր ձերբակալում է։ Մադատ Բաբայանը տարիքով մարդ, Իրան ինչ որ շինց ու գործով ձերբակալեցին ու հիմա պետք է դատեն այդպես կոչված Խոջալուի ջարդերի համար, այդպես կոչված։ Միտքս ինչու՞ է կայանում, Ադրբեջանը լի է վճռակալության մեր դեմ վատ քայլեր անի, ուրեմն չթուլանանք, զգոնությունը պահպանենք։ Ուստեղ ես պետք է ասեմ, որ Մադատ Բաբայանի դեպքում շատ ուշադիր մեր հատուկ ծառայությունները պետք է ուսումնասիրեն իրավիճակը։ Առաջարկում եմ, որտեղից այդ մարդկուն բռնեցին։ Իմ ունեցած տվյալներով դա Հայաստանից չեն բռնել իրան, կամ սահմանամերձ գյուղերից ու Ղարաբաղից չեն բռնել, այլտեղից բերած մարդ է։ Ուրեմն իմ կասկածները, որ ինչ որ երկրներ ուզում են հանձնել Ղարաբաղցիներին, ադրբեջանցիներին, այդ կասկածները հիմքեր ունեն։ Խնդրում ենք Ղարաբաղցիներին նորից, լրջացեք, ձեզ հավաքեք, դադար տվեք այդ պրոռուսականությունը։ Մեծ մասը դու փայլուն ժողովուրդ եք, խելոք ժողովուրդ եք, ազնիվ ժողովուրդ եք, բայց խնդրում եմ էլի, հիմա ձեր անձնական կյանքի մասին է խոսքը, հիմա Արցախի մասին չի խոսքը, հայատապեցին Արցախը։ Անիվը պտտացնել հետ միշտ էր կարելի է, ուժեղանանք, շատ ու շատ հարցեր, շատ սկզբունքորեն կդնենք Ադրբեջանի առջև, աշխարհի առջև, բայց հիմա անձնական անվտանգության քննի հարց է, ամեն մեկը թիրախ դարձակ, հենց ձեր միամիտության պատճառը։ Ուրեմն խնդրում եմ, հավաքեք ձեզ, մենք ձեզ շատ ենք սիրում։ Իդեպ ձեզ ես պետք է ասեմ մի քանի խոսք Նիկոլ Փաշինյանի ելույթի մասին այս այսօրվա կառավարության նիստում, Ղարաբաղի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի հարցերի հետ կապված։ Դու գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը բավական երկար խոսեց այսօր Լեռնային Ղարաբաղի հայերի կարգավիճակի մասին։ Շատ ուրախ եմ, որ ինքը այս անգամ շատ ու շատ ավելի զգուշավոր խոսեց կարգավիճակի մասին։ Հիշում եք, ես էլ ասել եմ, միգուցե լավ տարբերակը փախստականների կարգավիճակ տալ Ղարաբաղցիներին, Արցախահայության։ Միգուցե լավ տարբերակը Արցախահայության տալ հայկական անձնագրեր։ Բայց ես շատ շնորհակալ եմ եւ Իվետա Քայտին, եւ Արևիկ Հովեյանին, եւ Դավիթ Գևորքյանին, ովքեր այդ հարցը բարձացնում են։ Կարող է դրանով փչացնենք, կարող է այլ ձևով անենք, ինչի չեմ խորսում Արցախի մասին, տեսակ վարչապետը խոսեց Արցախի մասին և Արցախահայության իրավունքների մասին։ Ու ես ուզում եմ ասել, որ մենք երբ որ քննարկում էինք այդ հարցը Արմեն Չբուխչյանի հետ, ինքը շատ ճիշտ էր, երբ որ ասում էր, այո, բայց բոլոր հարցերը կապված կամ կարգավիճակի հետ Արցախի, կամ Արցախի պարլամենտի քայլերի կապված այն չարաբաստիկ Շահրամանյանի ստորագրված Սամվել Շահրամանյանի կողմից, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ծրվում է, այնուամենայնիվ, կամ կարգավիճակը արցախցիներին ինդիվիդուալ որն ենք մենք տալիս, Արմեն Չբուխչյանը ճիշտ է ասում, շատ զգուշ պետք է լինենք ստեղ, որ Ադրբեջանը ցանկացած քայլ կարող է ուղի մեր դեմ ուղված։ Այո, ճիշտ է։ Ու ինձ դուր եկավ, որ Նիկոլ Փաշինյանը ասեց, որ մենք ուսումնասիրում ենք, մենք ինչ-որ որոշումներ ընդունում ենք, ընդունեցինք, բայց շատ զգուշավոր կկիրառենք այդ մեխանիզմը կարգավիճակ ինդիվիդուալ ամեն մի արցախցու։ Ես դա ողջունում եմ այդ զգուշավորությունը, ուղղակի պետք է մտածենք, որն է ճիշտը, որն է ճիշտը, ասենք փոխել անձնագրեր, ու մարդիկ ինձ գրում են, որ զգուշ լինենք այդ հարցերով, այո, որ չվնասենք, որ մի կողմից պարտավորությունները ադրբեջանցիների ապահովել անվտանգությունը Արցախահայության, թողնել, որ վերադառնան հայրենիք, այդ բոլոր պարտավորությունները դե յուրե լինեն, դե ֆակտո իրանք Հայաստանում են, ապահոված են իրանց անվտանգությունը, մյուս կողմից չկորցնենք այդ շանսերը, որ իրանք ստանան միջազգային հանրությունից աջակցություն, Հայաստանից աջակցություն եւ այլ եւ այլ։ Ուրեմն այս նուրբ հարցերը ես տեղ ինչի ճշտում եմ անում իմ ասածների հետ կապված, քանի որ մեկ-մեկ մենք հեշտ ենք
քնարկում, ինչ անել, պարլամենտը Լեռնա-Ղարաբաղ եւ այլ եւ այլ, միջդեռ վտանգներ կան Ադրբեջանը տեսակ հերթական հայ Ղարաբաղից ձերբակալեց տարիքով մարդ, ուրեմն թշնամին, այդ որ ռուսերեն ասում են «Նիդրեմլիթ», քնած չի։ Ուրեմն պետք է բոլոր այդ հարցերը ուսումնասիրենք, խորը նոր քայլեր անենք, ու ես ողջունում եմ պարոն Փաշինյանին այդ ասածը, որ զգուշավոր այդ կարգավիճակի հետ կապված մենք ունտունեցինք մի շարք որոշումներ, հիմա սկսում ենք կիրառել, բայց շատ զգուշավորը պետք նայենք, որը ճիշտը, որը սխալը։ Բացի դրանից, Փաշինյանը շատ լավ որոշում ունտունեց ու այսօր զգուշացրեց, որ այն շինարարական ֆիրմաները, որոնք Ղարաբաղից եկան, դու գիտեք, Ղարաբաղում բավական զարգացած էր այդ բիզնեսը, բիզնեսի տարբեր ոլորտներ, օրինակ շինարարական կազմակերպություններ կան, ինքը ասեց, իրանք կստանան իրավունք ու ունեն իրավունք աշխատել Հայաստանում։ Դա ինչ է նշանակում? Նույն հյուսիսարաֆի աշխատանքներին իրանք կարող են ներգրավել, ուրեմն ոչ մի տեղ չգնանք արցախցիներ, ոչ միայն այն պատճառով, որ այլ տեղերում վտանգ կա, բացի դրանից կա աշխատանք Հայաստանում, հայրենիքում մնացեք, ապահով, անվտանգ։ Ես պետք է ասեմ, որ շատ լավ առաջարկ արեց Մարինեն Ասոյանը, ինքը ասում է, պարոն Գրիգորյան, ու դուք հաճախ օգտագործում եք երկու բառ, շատ լավ է, որ կառավարությունը էս արե, շատ լավ է, որ պետ դեպարտամենտը միացան նանգները էս արե, շատ լավ է, որ հայտարարություն արեց Եվրոմիությունը օգուտ մեզ, շատ լավ է, ինքը ասում է, ձեր հաղորդումը կարող է անվանենք շատ լավ է, չի բացառվում, Մարինե, կմտածենք դրա մասին։ Ես սկսում եմ մեր այսօրվա օրակարգը, ես նշեցի այդ օրակարգը, հիմա քայլ առ քայլ գնանք մեր օրակարգով։ Ուրեմն առաջի հարցը այդ կապված է Տիկին Բերբոկի, Աննալենա Բերբոկ, Գերմանիայի արտգործնախարարության նախարարի այցելությունը Երևան եւ Բաքու, այդ շատ կարեւոր է։ Պարզ է, որ ինքը շարունակում է Եվրոմիության գիծը, Շարլ Միշելի նախաձեռնությունները, ու գալիս են Երևան-Բաքու կազմակերպելու համար հերթական հանդիպումը, որ վերականգնվի այդ ֆորմատը, որը մեզ պետք է կյանքի պես, ու ստեղ շատ կարևոր է, որ Եվրոմիությունը ու Գերմանիայի մասշտաբի երկիրը ոնց արձագանքեց արագ, քանի որ այն, ինչ ասում է Լեմկինի ինստիտուտը, դու գիտեք, 3-4-4-ը, Լեմկինի ինստիտուտը աշխարհով մեկ ճանաչված, որը զբաղվում է ցեղասպանությունների կանխարգելման հարցերով, այդ ինստիտուտը աղազանգեց, որ հարցակումը Ադրբիջանի Հայաստանի դեմ ուղղված շատ շատ հավանական է, իմիջալոց իրար հետևից ռազմա վարժություններ անցկացնում են, այո, շարունակում է, հիմա Նախիջևանում երկրորդ ռազմա վարժություններ սկսեցին Ադրբիջան-Թուրքիա, այս մեկը փոքր էր, շատ մեծ էր, հիմա ավելի մեծն են, ուրեմն հարցակման հնարավորությունը կա, ու Եվրոպան նախաձեռնում է իր քայլերը, պետք է ասեմ, շատ կարևոր հայտարարությունով հանդես եկավ պետ դեպարտամենտը Միացյալ Նահանգների, զգուշացում Ադրբիջանին օֆիցիալ, իրենք ասեցին, սուվերենությունը Հայաստանի կամ փորձ խախտել սուվերենությունը, տարածքային ամբողջականությունը Հայաստանի կբերի լուրջ հետևանքների։ Գիտեք, այդ խոսքերը, որ հետո աշխատենք, մենք պետք է սովորենք դա օգտագործել, տարածել դա։ Գիտեք, մեկ-մեկ մարդիկ ճիշտ են գրում, պարոն Գրգորյան, բայց ասեցին, բայց հետո մենք չտեսանք քայլեր, քանի որ նաև մենք չենք սովորել օգտագործել այս դրական տենդենսները յոգուտ մեզ։ Ուրեմն տարածեք դա աշխարհով մեկ, մեր YouTube-յան ալիքի ժողովուրդը, հարգելի, սիրելի, տարածենք դա։ Միացյալ Նահանգները, գիտեք ինչ ասեցին, ասեցին, որ Հայաստանը մտերիմ գործընկեր է, ես հատուկ դուրս գրեցի այդ բառերը համապատասխան հայտարարության, մտերիմ գործընկեր եւ բարեկամ պետությունն է, եւ մենք հույսով ենք, որ համագործակցությունը Հայաստանի իշխանությունների հետ
ուժեղանա տնտեսական զարգացման եւ անվտանգության հայրերով Հայաստանի համար։ Ի դեպ ասեմ ձեզ, նույն օրը պետ դեպարտամենտը Միացյալ Նահանգների դատապարտեց Ադրբեջանին դրա պատճառով, որ Գուբադ Իբադողլուին, նու հայտնի տնտեսակետին, իրանք պահում են Բերթում։ Դա պատահականություն չի, միաժամանակ մեր հետ կապված հայտարարություն անել ու միաժամանակ այլ հարցերում մարդու իրավունքների ոլորտի քննադատություն Ադրբեջանին։ Ես պետք է նաև մեր իշխանությունների ուշադրությունը դարձնեմ ՀՀԿ-ի արտգործնախարարների խորհրդի նիստը, կարևորագույն ՀՀԿ ինստիտուտն է, կկայանա այս տարվա նոյեմբերի վերջին, դեկտեմբերի 1-ին, դա ավանդույթ է, ՀՀԿ-ի կամ գագաթաժողովները, կամ արտգործնախարարների խորհրդի նիստը, 57 երկիր են մտնում ՀՀԿ-ը, կայանում են միշտ դեկտեմբերի 1-ին, նոյեմբերի 30-ին։ Ու այս տարի դա կլինի Սկոպիե քաղաքում, ինչու, քանի որ Հյուսիսային Մակեդոնիան հիմա նախագահողն է ՀՀԿ-ի։ Անցած տարի Լեհաստանն էր, Լեհաստանը օրինակ թույլ չտվեց, որ ռուսական պատվիրակությունը գա ՀՀԿ-ի գագաթաժողով կամ արտգործնախարարների նիստին, բայց այդ կարևոր նիստը ինչի՞ ես ուշադրությունը դարձնում եմ կառավարության, այդ ուղղությամբ պետք է ակտիվ աշխատել ու պատրաստվել։ Ստեղ պետք է պահանջել, որ Սկոպիեն չհրավիրի Ադրբեջանի պատվիրակությունը, ստեղ պետք է պահանջել այլ բաներ այդ վերջի անհաջող ծանր զարգացումների պատճառով մեր դեմ ուղված։ Մյուսը ինչի մասին ուզում եմ ասել, հիմա ուզում եմ անդրադառնալ համեմատության կարգով, որ դուք հասկանաք ով ով է։ Հա, հիշեցի այդ կնոջ անունը, Մարիա Զախարովնա, նե Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը, երբ որ ես ասեցի, թուլություններ ինքը ունի, սիրում է ինչ-որ բան, այ հենց Մարիա Զախարովայի մասին է խոսքը, հիշեց նորից Հայաստանը, հիշեց պատահական չի, ինչու հիշեց Բերբոկի, Գերմանիա արտգործնախարարանի պատճառով, քանի որ Բերբոկը վաղը գալիս Հայաստան, հիշեց Հայաստանը ու սկսեց ասել, որ Հայաստանում զելեմները, որոնք մոտ են կանգնած կառավարությանը, մոտ են կապված կանգնած իշխող ուժին եւ գործադիր մարդկանց հակառուսական հրետարաբարություն է օգտագործում ու առաջի անգամը, որ ասեց ռուսաֆոբի, այս ատում են ռուսներին։ Ուրեմն թող հեքիաթ չպատմի, հայ ժողովրդը հարգանքով է ռուս ժողովրդի նկատմամբ, ռուս մշակույթի նկատմամբ, ռուս ժողովրդի նկատմամբ, թող հեքիաթ չպատմի։ Խոսքը գնում է այսօրվա իշխանությունների վարած հակահայկական քաղաքականության, թող հեքիաթ մեզ Մարիա Զախարան չպատմի։ Ուրեմն ոչ մի ռուսաֆոբություն հայերի մեջ չկա, բայց կա մեծ դժգոհություն այսօրվա Ռուսաստանի իշխանությունների քաղաքականությունից։ Ինքը ասում է, դա գրեթե ազգայնականության սահմանում է, նացիոնալիզմ։ Թող հեքիաթ չի պատմի, ով է նացիոնալիզմ, մենք գիտենք։ Բայց ի՞նչն է այստեղ հետաքրքիր։ Ուրեմն, երբ որ իրանց ասում ես, ռուսներին, օրինակ, փորձագետներին, պաշտոնյաներին, երբ որ մենք ասում են, բայց դուք չպաշտպանեցիք Արցախի հայերին, ադրբեջանցին իրանց հանեցին, էթնիկ զտում են, ձեր զորքերը կանգնած չեն պաշտպանում, ասում եմ, հետո ի՞նչ։ Ոնց, եթե դուք չպաշտպանեցիք, ուրեմն մենք քննադատում ենք, այդ հակառուսականություն չի, մենք քննադատում ենք Պուտինի վառած քաղաքականությունը, ի՞նչ եք ուզում մեզանից։ Ուրեմն այդ ագիտացիան թող թողնի իր մոտ, իր գլխի մեջ այդ կինը։ Ինք ասում է, մոտ ժամանակներս մենք պատրաստ ենք երակող հանդիպում կազմակերպել Մոսկվայում։ Դե պարզ է, գնում է պրոցեսը, շրջանցում է Ռուսաստանին, ինչքան կարողացան վատություն արեցին, քանի որ մեր իշխանությունները միամիտ հավատալով, Ղարաբաղի իշխանությունները սուպեր միամիտ հավատալով Ռուսաստանին, ինչ կարող են կորցրեցինք, հիմա գոնե Հայաստանի իշխանությունները խելոքացան, հասկացան, Մոսկվա գնալ չի կարելի, Մոսկվայի միջնորդությունը դա մահ է հայ ժողովրդի համար, գոնե հիմա հասկացան, բարեբախտաբար, բայց ինքը մտահոգված է Զախարովան, որ հերթական անգամ չեն կարողանալու խափել,
Դժվար կլինի Սյունիքը փոխանցել Ադրբեջանին։ Ոնց հանձնեցին Արցախը Ադրբեջանին, որը անհնար է, ինձ հավատացեք։ Մարդիկ չեն հասկանում, ինչ նշանակում 180 տանկ Ղարաբաղում։ Դա նշանակում է, որ դա ամրոց է, որը գրավել անհնար է։ Այո, դրոնները կարող են մեծ վնաս հասցնել, բայց ամրոց վերցնել անհնար է։ Կարողացան իրանք ներսից քանդել միասնությունը Ղարաբաղցիներին ու թույլ տալ, որ Ադրբեջանը մտնի լեռնային Ղարաբաղ, հայաթափի։ Մյուսը ինքը ասում է, Արմեն Գրիգորյանը, որ Մալթա գնաց, այդ հայտնի ֆորմուլա միրը, Ուկրաինայի նախագահ Զիլենսկու նախաձեռնությունն է, դա նշանակում է, որ հակառուսական ժեստ, չի հասկացա։ Հակառուսական ժեստ ինքը ասեց, նաև նշանակում է, որ Աննա Հակոբյանը գնաց Ուկրաինա, հումանիտար բեր տարավ երեխաներին Ուկրաինայի։ Չի հասկացա։ Ամբողջ աշխարհում հումանիստական մոտեցումը ողջունում են, այս սրանք չեն ողջունում, չի հասկացա։ Հա, բայց ինքը ասում է դա, ուրեմն Ռուսաստանը շարունակում է մնալ մեզ համար լրջագույն վտանգ։ Ու ասում է Հայաստանի իշխանությունները համառորեն քանդում են մեր դաշնակցային հարաբերությունները։ Այդ, գիտեք, դա ինչի մասին է խոսում, որ իրենք իրոք մտածում են, որ հայ ժողովուրդը ինտելեկտուալ ժողովուրդ չի։ Հայ ժողովուրդը ունակ չի մտածել, դա մենակ դա է նշանակում։ Դա նսեմացուցիչ նախադասություն է հայ ժողովրդի, ամբողջ հայ ժողովրդի դեմ ուղված։ Դա ուղված չի Նիկոլ Պաշինյանի, մենակ Նիկոլ Պաշինյանի դեմ, կամ կառավարության դեմ։ Նայեք ինքը ինչ ասում։ Ղեկավարությունը Հայաստանի համառորեն քանդում է մեր դաշնակցային հարաբերությունները, ոնց որ մենք իդիոտ լինենք, crazy, ոնց որ մենք չենք հասկանում, որ վաղուց է մեր հարաբերությունը դաշնակցային չեն։ Ես չեմ ասում, որ փետրվարին 2022 թվին Ռուսաստանը ստորագրեց Ադրբեջանի հետ դաշնակցային հուշագիր։ Թողեք մի կողմ դա, որ դաշնակցային հարաբերությունների մասին է խոսքը, երբ որ մեր տարածք մտան 6 կիլոմետր դեպի Ջերմուկ, Ռուսաստանի զորքերը ինտեղ կանգնած ոչ մի բան չարեցին, ավելի ճիշտ մի քանի կետից զորքերը դուրս բերեցին, որ այդ ճանապարով ադրբեջանցի կարողանան ներխուժել մեր տարածք։ Ո՞րց դաշնակցային։ Ուրեմն այնտեղ իրոք շատ ուժեղ տրամադրություններ կան, որ այս ժողովուրդը հասկացող չի, բան չի հասկանում քաղաքականությունից։ Հայ ժողովուրդ ջան, պետք է պատասխան տանք։ Այդ պատասխանը պետք է լինի շատ գրագետ, ոչ էմոցիոնալ, բայց բոլոր տեղերում տարածեք, որ իրանք մեր դեմ են։ Մեր անհաջողությունները հենց դրա պատճառով է, որ իրանք գիտեն, որ ստեղ կան 5-րդ շարասյուն, ստեղ կան ագենտներ իրանց, հանգիստ իրանց համար ինչ ուզում անում են։ Այստեղից է գալիս մեր նկատմամբ անհարգալից վերաբերմունք։ Որ դաշնակցային հարաբերությունները, որ Հապկով հայտարարում էին, դա միջ սահմանային վեճեր են, հիշում եք Սոտկը, հիշեք Սև լճերը, հիշեք Ջերմուկը, հիշեք այլ հարձակումներ մեր տարածքի վրա, հիշեք անցած տարվա սեպտեմբերը լայնամասշտաբ պատերազմ մեր դեմ։ Ինչ էր ասում Հապկը Ռուսաստանը, սա միջ սահմանային է, 6 կիլոմետր մտալ մեր տարածք, ասում են միջ սահմանային։ Ուրեմն իրոք այնտեղ կա կարծիք, որ այս ժողովուրդը ունակ չի վերլուծել, ունակ չի, ու դա մեր պատվին շատ է խփում, հասկանում եք։ Ուրեմն պատասխանը պետք է լինի գրագետ։ Գրագետը որն է, որ դու դա տալիս ես իրանց ինֆորմացիա, որ դու ամեն ինչ հասկանում ես, տարբեր մակարդակներով, հասարակական գործիչներ, փորձագետներ, պետական ինստիտուտներ, այլ ընտրանք ման գալով, այլ երկրների հետ ակտիվ աշխատելով, այն կիսանգրագետները, որ ասում են, չէ բան, Ռուսաստանը էս, այն թող սկսեն լրել, վարկաբեկում են իրանց մտքերով մեր երկիրը, հանդիպելից եվրոպացիների, ամերիկացիների հետ, այլ ազգերի հետ, պետք է ասեն ճշմարտությունը, այլ ոչ թե սկսեն տանել, բերել,
Daia varkabekun mes. Ստացվում է որ մեզ զրկում են մեր հայրենիքից ու մենք դա չենք հասկանում։ Լուրջ է վիճակը, ավելի լուրջ է, քան շատերը հասկանում են, մտածում են։ Մյուս հարցը, որը դու ուզում էի կարճ կապել, մեր ամենայն հայոց կաթողիկոսի Գարեգին II-ի ինչ որ հայտարարությունը ինձ զարմացրեց, որ մեր եկեղեցին ինչ որ քաղաքական անցուդարձին անդրադառնում է այլ երկրի, ուրեմն ես ինչ կան ասացա, վեհապարը ինչ որ հայտարարություն արեց Ուկրաինայի ռադայի, այս Ուկրաինայի պարլամենտում ընթացող պրոցեսների հետ կապված, իրանք ինչ որ կրոնական կազմակերպությունների հետ ինչ որ օրենքում փոփոխություն ուզում են կատարել, դա ուղված է նրան, որ սահմանափակեն այդպես կոչված Ուկրաինայի ուղափար եկեղեցու իրավունքները, ուրեմն Ուկրաինայի ուղափար եկեղեցու, եթե ասում եք, չխառնեք ազգային Ուկրաինայի ուղափար եկեղեցու, այդ տարբեր է։ Ուկրաինա ուղապար եկեղեցին այն եկեղեցինա, որը ենթարկվում է Մոսկվայի, այդ ուղապար եկեղեցում, ու իրանք ինչ-որ գործողություններ են ծավալում Ուկրաինայի պետականության դեմ, վաղուցվա այդ կոնֆլիկտ է, ես չեմ ուզում խորանալ, ես դրա մասնագետը չեմ, բայց բոլորը գիտեն դրա մասին, որ Ուկրաինայում բաժանվեց այդ ուղապար եկեղեցին, իսկական ուկրաինականը ստեղծեց այն, որը Մոսկվայի ենթակայության տակ է, դա անում է քայլեր, որոնք մտահոգում են իրանց երկիրը, ու ռադան ուզում են օրենքով ինչ-որ սահմանափակում մտցնեն։ Ինչ կապ ունի հայոց կաթողիկոսը դրա հետ, ես անկեղծ ասած չգիտեմ, առաջինը դա քաղաքական պրոցես է, մենք ինչ կապ ունենք այդ, երկրորդը մենք ուղափար չենք, ինչքան ես գիտեմ, կարող է ինչ-որ ինֆորմացիա չունեմ, ուղափար դարձանք։ Ուրեմն, գիտեք, այս ձևի քայլերը ցույց են տալիս, որ չենք կարող մենք ինքնուրույն պահել մեզ աշխարհով մեկ։ Օրինակ, Ասլի Սարուխանյան, Մելի Պարսամյան, Ռիտա Գևորգյան, Ջեմա Պետրոսյան, մարդիկ գրանը չենք հասկանում։ Հայաստանում հիմա էլ մնում են մարդիկ, ովքեր պրոռուսական դիրքորոշում ունեն։ Էլ ասում են, էլ ինչ պետք է անի մեր դեմ Ռուսաստանը, որ մի քիչ խելոքանանք էլի։ Համաձայն եմ դրա հետ։ Ու իրանք ասում են, միշտ էլ Ռուսաստանը այս ձևի է մեր վերաբերվել ամենաճակատագրական պահերին, եւ 100 տարի առաջ, եւ հիմա։ Ի վերջո իրանք զինաթափեցին Արցախը։ Չտվեցին արցախցիներին շանս ապրելու իրենց հայրենիքում։ Իրոք այդպես է, զարմացնում է ինձ, գիտեք, բան կա էլի, մտածել պետք է, նոր քայլեր անել, նույն մարդիկ, ովքեր ինչ-որ պրոռուսական հիմա էլ բաներ անում են, չեմ հասկանում, ոնց որ հայ չի լինեն, չեն սիրում իրանց հայրենիքը, չեն տեսե ոնց է Ռուսաստանի զորքերը կանգնած, նայում ոնց է Ադրբեջանը քշում հայերին, չեն տեսե դա իրանց աչքերով, չեն տեսե ոնց են այդ երկու կետերից Վայոց Զորում, Սյունիքում, երկու թե երեք կետերից զորքեր իրանց այն փոքր կետերը, որ կային, զորքերը դուրս բերել ցին ու ադրբեջանցիք այդ ճանապարով մտան Հայաստան անցած տարվա սեպտեմբերին, չեն տեսել դա, ես չեմ հասկանում ես, բայց դա կա, հեշտ է բացել ինտերնետը, մտնել Google, մտնել YouTube, Facebook, բոլոր տեղերում դա դրված է, ես գիտեք, մեկ-մեկ մտածում ես, որ տարբեր մենք մոլորակներում ապրում ենք, ես մի մասի հետ Հայաստանի հայերի։ Գիտեք, ես շատ եմ հարգում տարաձայնություն, շատ եմ հարգում այլ կարծիք, ու հաջողքով ներկայացնում եմ այլ կարծիքներ ձեր հարցերի մեջ հնչած, նույնիսկ եթե ես համաձայն չեմ,
բայց երբ որ անվտանգության քո երկրի հարցն է, երբ որ քո ապագայի մասին հարցն է, ո՞նց կարելի է չհասկանալ լրջությունը իրավիճակի։ Մյուս հարցը շատ ակտուալ մեզ համար, շատ կարևոր, Գուրգեն Թորոսյանն է բարձրացնում։ Ինքը ասում է, պարոն Գրիգորյան, այ դուք ասեցիք, որ մեր կառավարությունը կամ այն ֆիրմաները, մասնավոր, ովքեր ուզում էին երասխում կառուցել գործարան, հիմա անվտանգությունը չի ապահովվում, պետք է տեղափոխեն։ Դա ճիշտ է։ Եթե վաղը ադրբեջանցիք ասեն, երասխում հայերը չպետք է ապրեն, ուրեմն պետք է դուրս բերենք հայերին, փոխանակ ապահովենք անվտանգությունը, միջոցառումներ իրականացնենք, նույն գործարանը կառուցենք, օրինակ ձեր առաջարկած դիմելով միջազգային արբիտրաժային դատարան։ Ես շատ շնորհակալ եմ Գուրգենին այդ հարցի համար, շատ շնորհակալ, շատ սկզբունքային հարց է, ուղղում են կառավարության, կառավարություն, հասկանում են, որ ռիսկեր կան, մտածում եք, ձեզ էլ հեշտ չի, էդ էլ ասեմ, բայց եթե դու հետ ես կանգնում այս հարցում, այն հարցում, ոնց հետ կանգնեցինք Արցախի հարցում, որ խաղաղություն լինի, խաղաղություն չի լինի։ Յանա Ահաջանյան, ինքը ասում է, այ Ուկրաինան դիմում էր այլ երկրներին, որ սանկցիա կիրառեն, ես ոչ թե դիմում էր, կռիվ էր տալիս Ուկրաինան, օրինակ Եվրոխորհուրդ, ես հիշում եմ լավ քննարկումները Եվրոխորհուրդում, չխառնեք Եվրոմիության հետ, Եվրոխորհրդի պարլամենտական վերաժողովում Ստրասբուրգում, ես հիշում եմ, որ նոր մեծ պատերազմը սկսվեց, նոր մի ամիս անց հանեցին Ռուսաստանին, այնտեղ նույնիսկ գտնվում են նույնիսկ առանձին շարլատան, աֆերիստ պատգամավորներ, այս ձևի պատգամավորներ ամենադեմոկրատական երկրներում լինում են առանձին, ովքեր ասում են, չէ, ոնց կարելի է Ռուսաստանը հանել Եվրոխորհրդից, Ուկրաինայի պատգամավորները պայքարում էին, բայց գլխավորը Ուկրաինան ասեց, մենք Եվրոխորհրդում անելիք չունենք, եթե Ռուսաստանը այս մեծ պատերազմի սկզբից, որ սկսեց մեծ պատերազմ Ուկրաինայի դեմ լայնամասշտաբ, եթե իրանք մնան Եվրոխորհրդի անդամ, մենք ստեղ անելիք չունենք։ Ու մի շարք երկրներ ասեցին, այո, մենք Ուկրաինայի հետ սոլիդար ենք, ու ղեկավարությունը Եվրոխորհրդի ոչ միայն այն պատճառով, որ սկզբունքային է, մարդու իրավունքները խարգում է, ոչ միայն դրա պատճառով, հասկացան, որ կքանդվի Ռուսաստանի պատճառով, դրա համար նստեցին, քվեարկեցին, հանեցին Ռուսաստանը միաձայն, մերոնք ադրբիջանցիք ինչքան հիշում են, չմասնակցեցին այդ նիստերին։ Հայ, եթե դու հարց չես դնում, ով է սանկցիա կկիրառել Ռուսաստանի դեմ, կլինել մի փուլ սանկցիաներ, դու գիտեք, հիմա պատրաստվում է 12-րդ փուլը սանկցիաների, նույնիսկ Պուտինը երեկ ասեց, հա, մենք պետք է պատրաստ լինենք, երեկ թե այսօր պատրաստ լինենք, որ սանկցիաները կուժեղանա, դա հենց պայքար է Ուկրաինայի և դաշտակից պարզապետությունների, եթե կողքը կանգնած չլիներ Ամերիկան, Գերմանիան, Ֆրանսիան, Կանադան, շատ ծանր կլիներ, բայց եթե իրանք չդնեին հարկ, թե աշխարհն էլ կասեր, լավ, հետո դնենք սանկցիա, ուրեմն սանկցիաների պայքարը մենք պետք է տանենք նաև, և մեր բարեկամները, շատ լավ հարց էր։ Ուենիզդեր Բողոսյան, պարոն Բողոսյան, Տորոնտոից է ինքը, ինքը ասում է, այս ռացիֆիկացիան, Ռոմի ստատուտի և այլև այլ կապված է այդ ԱՊ-ի երկրների դուրս գալու կամ չդուրս չգալու, նու պարզ է, ինքը ոչ միայն ԱՊ-ի երկրներ չգրեց, բայց նկատի ունի և ՀԱՊԿ և այլև այլ, ուրեմն Ռոմի ստատուտի պրոցեսը պարալել պրոցես է, Ռոմի ստատուտի Հայաստանը ռացիֆիկացրեց, նախագան ստորագրեց, ուրեմն մենք Ռոմի ստատուտի կամ ՄԱԿ-ի քրեական դատարանի մասն ենք, լիարժեք, երկու ամսից հետո լիարժեք կդառնանք, ու դա կապ չունի, ՀԱՊԿ-ից դու դուրս ես գալիս, դուրս չես գալիս, ԱՊ-ի երկրներին, շատ կարևոր հարց է, այո, պարոն Պողոսյան, ուզում եմ ասել, չէ, դա կապված չի, գլխավորը, բայց նոր վտանգ առաջացավ, դու գիտեք, որ Ռուսաստանը մեր առաջարկին չէր արձագանքել, մենք ասում ենք, որ դուք, Ռուսաստան, դեմ չլինենք, որ մենք վավերացնենք, եկեք երկկողմ պայմանագիր կնքենք կապված Ռոմի ստատուտի հետ, ավելի ճիշտ կապված հայ-ռուսական հարաբերությունների,
դու գիտեք, մենք երկկողմ պայմանագիր ունենք Միացյալ Նահանգների հետ, որ ինչ որ դրույթներ չտարածվեն Միացյալ Նահանգների քաղաքացիների վրա։ Դա կարելի է, այնտեղ կան նյուանսներ, բայց կարելի է։ Հիմա մենք առաջարկում ենք Ռուսաստանը չեր արձագանքում։ Ես հիշում եք, ասել եմ, ապրիլից մենք առաջարկեցինք, ընդ Ռուսաստանը չեր արձագանքում, որ հայաթափվի Արցախը, որ Հայաստանը չկարողանա դատիտալ Ալիևին։ Հասկացաք, Ռուսաստանը իր համար չէր ձգձգում, ձգձգում էր Ալիևի համար, որ Ալիևին մենք չկարողանանք, մենք միջև այսօր չենք կարող Ալիևին դատիտալ հայաթափմանը Արցախի, քանի որ երկու ամսից նոր տեխնիկապես մենք կդառնանք լիարժեք անդամ, այնտեղ կան պրոցեդուրաներ Ռոմի ստատուտի անդամ դառնալու, նույնիսկ վավերացումից հետո։ Իրանք դրա համար, հիմա, որ դա հասան Ռուսաստանը, որ աջակցեց Ալիևին, հիմա Ռուսաստանը ասում է, մենք պատրաստ ենք երկկողմ, ու դա մեզ համար վտանգ է, քանի որ իրանք կարող են փաթաթել մեր վզին կետ այդ երկկողմի, որ մեզ կհանեն Հռոմի ստատուտից, կասեն, դա հակասում է Հռոմի ստատուտի սկզբունքներին։ Գիտեք, մենք իրոք հետագրքի ժամանակահատված ենք ապրում, իրոք վտանգները շատ են, ամեն մի քայլ թշնամի պետությունների պետք է 100 անգամ հաշվես, կշրես, նոր քայլեր անես։ Այս Ռուսաստանի նամակը, որը Ռուսաստանը երեկ ուղարկեց Հայաստանի կառավարությանը, որ պատրաստ է առաջարկներ անել Հռոմի ստատուտի հետ, դրա համար է, որ վերջնական մեր անդամակցությունը խափանել։ Դուք կարող ասել, պարոն Գրգորյան, բայց դուք ասում եք, որ ավարտվեց։ Ոչ, նախագահի ստորագրումից հետո փաստաթղթերը ուղարկվեցին Հագա, որտեղ դա է, ու երկու ամիս հետո նոր տեխնիկապես դու դառնում ես անդամ։ Հասկանում եք, անընդհատ վտանգների առջև եք մենք կանգնած, ու դա նաև պետք է հավաքի կառավարությունը։ Հա պայքարը գնում, հա պայքարը գնում։ Ռուսաստանում փող էլ վերցրեցին ադրբեջանցիներից, շահեր համատեղ ունեն նավթի, գազի, դրա համար ջարդում են մեզ մինչև վերջ, բայց մենք ինչ ենք մտածում։ Մյուսը, Սայատնովա Տամարյանը շատ լավ հիշեցրեց բոլորիս, ասում է, այս խաղերը դիկտատորների հետ, այս խաղերը այդ ավտորիտար կոշտ ռեժիմների դիկտատորների հետ արել են այդ սխալները, աշխարհը անցել է 1938 թվին, այդ հայտնի Չեխիայի բաժանումը, Չեխոսլովակիայի բաժանումը, երբ որ պահանջեց Գերմանիան սուդետներ, այդ հյուսային մասը Չեխիայի, Չեխոսլովակիայի սուդետներ պահանջեց, ու Գերմանիան, Ֆրանսիան, դե որ պատերազմ մեջ չլինի, կոմպրոմիսի գնացին, համոզում էին Չեխիայի կառավարությանը, որ այդ կտորները մտնեն Գերմանիայի ազդեցության տակ, ֆաշիստական Գերմանիայի, ու ինչով ավարտվեց, կարողացան կանխել մեծ պատերազմ, ոչ, ավելի ուշ 39 թվին, 1939 թվի բաժանեցին Լեհստանը Գերմանիան ու Սովետական Միությունը։ Նորից մտածում էր Սովետական Միությունը չնեղացնել գերմանացիներին, ուզում էր այդ ուժը օգտագործել Եվրոպայի դեմ, խաղեր էին տալիս։ Դա կանխեց պատերազմ Գերմանիայի ֆաշիստական Սովետական Միության դեմ, Եվրոպայի դեմ։ Ոչ, քանի որ այս ձևի տոտալիտար ռեժիմներ չեն կանգնում, նույն է հիմա սխալը անում են Ադրբիջանի հետ, ճիշտ է ասում Սայատնովա Տամարյանը, այդ քաղաքականությունը կոչվում է պոլիտիկա ումիրատվարենիա, ես կթարգմանեմ այդպես, համազելու քաղաքականություն, հանգստացնելու քաղաքականություն, երբ որ Ալիևին ասում են, գիտես ինչա, մի հարցակվի Հայաստանի վրա, մենք ամեն ինչ կանենք, որ լավ կլինի, ու այս մտքերը մեր կառավարությունը պետք է տարածի, պետք է աշխատի այդ ուղությամբ։ Մենք էլ փորձում ենք համոզել Ադրբեջանին, դե ինչ ես ուզում, ես կոնտրոլի տակ ես սպանում ամբողջ Արցախը, հիմա ինչ ես ուզում, ալի խոսան, կյանքում ավտորիտար լիդերը չի կանգնի, դա էությունն է ավտորիտարիզմի, տոտալիտարիզմի էությունն է ընդլայնվելու։ Իրանք այդ մարդիկ զավթիչ են իրանց
երկրում, իշխանության զավթիչ են, իրենց պետք է անընդհատ հաղթանակներ, որ լեգիտիմությունը պաշտպանեն, որ հասարակությունը ունթունի իրանց, ու նշանակություն չունի, դա ֆաշիզմը Գերմանիայի կամ նացիզմը Գերմանիայի, նացիզմը ճիշտ ասել, ֆաշիզմը Իտալիայում է, կամ Ալիևի ռեժիմն է կամ Պուտինի ռեժիմն է, նշանակություն չունի, էությունը այդ ռեժիմներին նույնն է, հիմքը նույնն է. Ես պետք է ասեմ, որ շնորհակալ եմ ձեզ, որ մենք ակտիվ համագործակցում ենք, շնորհակալ եմ, որ դուք բաժանորդագրվում եք, շնորհակալ եմ, որ դուք ուղում եք հարցեր մեզ, լայքում եք, կիսվում եք, շատ շնորհակալ եմ ձեզ, շարունակենք աշխատել, մեր աշխատանքը օգտակար է, իմ հանդիպումները բարձր աստիճան մարդկանց հետ տարբեր երկրներից, ովքեր գալիս են, որպես փորձագետ ինձ հետ հանդիպում, տարբեր դեսպաններ, տարբեր երկրների արտգործնախարարներ, փոխարտգործնախարարներ, դեպուտատներ ցույց է տալիս, որ ճիշտ ճանապարհում ենք, մենք ճիշտ ենք հասկանում զարգացումները աշխարհի, մենք ճիշտ ենք հասկանում ինչ պետք է անի մեր կառավարությունը, մեր առաջարկները մասամբ լսում եմ, ես դա հստակ տեսնում եմ, բայց էլ ավելի ակտիվ աշխատանքը էլ ավելի կուժեղացնի մեր հասարակությունը, ուրեմն շնորհակալություն համագործակցության համար, բաժանորդակ վերք շատ շատ խնդրում եմ, դա շատ կարևոր է։